Շնորհավորում եմ իմ կրտսեր ընկերոջը, ցանկանում եմ ավելի մեծ բեմեր, նորանոր հաջողություններ։ Ժողովուրդ հենց նոր մտքովս մի բան անցավ ու ինձ հենց հիմա պետք է օգնեք։ Այստեղ նստած Մխիթար Քեցյանը, մեծ վարպետ, ուզում եմ, որ հորովելի առաջի մասը անպայման դու երգես, վարպետ ջան, խնդրում եմ, ծափահարություններով դիմավորենք։ Kashir, Kashir, Usit Matar.